Ձեր ակցիան բավականին կարճ տևեց, ինչով եք սա պայմանավորում։ Կարճ տևեց ոչ թե նրա համար, որ մենք ի վիճակի չէինք ավելի երկար այստեղ նստելու, բայց կարծում եմ խաղաղ իրազեկման ակցիաները ժամանակի պահանջ չունեն։ Այսինքն մենք կարող ենք ընդամենը 5 րոպեով էլ փակել ճանապարհը կոնկրետ այդ տարածքով այդ պահին անցնող մարդկանց զուտ իրազեկելու համար այն աղետի մասին, որը այս պահին տիրում է Արցախում, եւ որին ցավոք սրտի անտեղյակ է մեր հանրությունը։ Սա հանրային իրազեկման ակցիա է, որը նաեւ ինչու չէ ճնշման հանրային ճնշում պետք է ճնշման գործիք պետք է դառնա հասարակության վրա, որպեսզի հասարակությունը վերջապես արթնանա, եւ այն մարդիկ, ովքեր գնում են Միասնիկյանի արձանի մոտ, գնում են ազատության հրապարակում են կանգնում եւ իրենց բողոքի ձայնն են բարձրացնում համայն աշխարհի առաջ, որպեսզի այդ մարդիկ քիչ չլինեն, այդ մարդիկ 120,000 պլյուս ոչ թե 5,000 լինեն, այլ 50,000 լինեն։ Այսինքն մեր նպատակը հենց դա է, որ մարդիկ իրազեկ լինեն, տեղյակ լինեն ու գան միանան մեր համաժողովրդական շարժմանը։ Ենթադրություններ անելու ժամանակը չէր, ճիշտ ասած, պարզապես մենք այսպես ասած մեր իրազեկման նաև ինտերնետ օնլայն տիրույթում իրազեկում արեցինք, որ լինելու է այսպիսի ակցիա, մարդկանց խղճիներ, մարդկանց ուղակի կամքներ, ոչ մեկին չենք պարտադրում, չենք պարտավորեցնում, ստիպում, ուղակի մեր խաղաղ իրազեկման ակցիան իրականացնում ենք հաջակցություն Արցախի, եւ որպեսի մեր տեղաբնակները պարզապես տեղյակ լինեն, որ այս պահին 120,000 մարդու կյանքի իրավունք ամբողջությամբ խախտված է բոլոր միջազգային նորմերի համապատասխան։ Իսկ կառավարության մոտ պատրաստում եք գնալ կամ երբ եք գնալու, որտեղ օրինակ որոշ ընդդիմադիրներ, հա, իրենց բացակայությունը պայմանավորում են այդ հանգամանքով, որ ասում են հասցեական չեն պայքարում, ի վերջո Արցախ-Ադրբեջանի կազմում տեսնող իշխանության ներկայացուցիչն է փողոցում անցնող մարդը, գուցե անտարբերություն ցուցաբերի, որովհետև չի տեսնում հասցեական նաև պայքար։ Ի վերջո, ինչու չեք գնում կառավարության մոտ։ Հիմա ես այդ հարցին երկու հատվածով երևի կպատասխանեմ։ Նախ ասեմ, որ մենք մեր պահանջը եւ Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւ ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկրներին եւ ԵՄ երկրներին ներկայացրել ենք հստակ մեր ոչ հայտարարությամբ։ Այսինքն, երբ Միասնիկյանի արձանի մոտ տեղի ունեցել մեր առաջին հանրահավաքը, հենց այդ ժամանակ մենք ոչ հայտարարությամբ ենք հանդես եկել, որի ընթացքում արդեն հստակ բոլոր ուղություններով ներկայացրել ենք մեր պահանջները։ Այս փուլում մենք բավարարվել ենք դրանով։ Մեր հետագա գործողությունները արդեն հետագան ուշացած չի։ Ոչ, ուշացած է երևի 7 ամիս։ Հա, բայց նաև ես ձեր մյուս հարցին եմ ուզում պատասխանել, որ ժողովուրդը գուցե իր դերը չունի, ոչ ներողություն, բայց ես հակառակը կարող եմ պնդել, որ հենց ժողովուրդը ունի ամենամեծ դերը։ Եթե այսօր հրապարակում, ես ասում մարդիկ, ասում են գնացեք Նիկոլ Փաշինյանից պահանջ։ Ես այդ հարցին պատասխանել եմ արդեն, որ մենք մեր հստակ պահանջները Հայաստանի Հանրապետության կառավարությանը ներկայացրել ենք։ Եթե կարիք լինի, մենք կարող ենք նաև այդ պահանջները ձեզ փոխանցել։ Հարցնել, ինչպես եղավ, որ Արցախը հայտնվեց նման իրավիճակում, այսինքն ով է այն գլխավոր անձը, որը Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչում եւ որից հետո փակվում է Լաչինի միջանցքը, ով է այդ անձը, անուն ազգանուն ունի։ Տեսեք, ներողություն, ունի անուն ազգանուն։ Տեսեք, ես հիմա կպատասխանեմ։ Արցախը այս իրավիճակում հայտնվեց 20 թվականի պատերազմից հետո։ 20 թվականի պատերազմից հետո Արցախը հայտնվեց կամաց-կամաց, հայտնվեց ծանր, հետո մի փոքր ավելի օղակը սեղմվելով հասավ այդ ծայրահեղ ծանր վիճակին։ Եվ Լաչինի միջանցքը, որը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ համաձայնագրով պետք է ծառայեր իր նպատակին, պարզապես ադրբեջանցիների անօրինական քայլերի արդյունքում Արցախը հայտնվեց շրջափակման մեջ։ Այսքանը ես այս պահին բավարարում եմ այս